ընտրել են Փաշինյանին, ինչ որ ճիշտ չի։ Մի րոպե, ասեմ։ 19 թվից, բայց արդեն իմիջիայլոց շատ եմ սիրել Քոչարյանը հենց սկզբից, որ եկել է Հայաստան, ինքը դարձել է։ Ես շատ հավանել եմ, սիրել եմ նրա աշխատանքը, նրա գիտելիքները, նրա բազմակողմանի զարգացած լինելը։ Ինքը ուժեղ մարդ է, դրա համար ես իրան միշտ սիրել ու հարգել եմ, բայց թե ինչու ընտրեցի դրան, չգիտեմ։ Ամեն օր ջուր էինք կրում, հաց չէինք գտնում առնեինք, հա, չէինք, տուն էինք գնում, գազ չկար, բույս չկար, այդ մարդը եկավ կամաց, կամաց ամեն ինչ բարեկարգեց։ Էդ եմ հիշում իր աշխատանքը, դա է իր աշխատանքը եղել, որ մեր վիճակը լավացել է, որ կարգավորվեց, ամեն ինչը կամաց-կամաց կարգավորվեց, միանգամից չէ։ Այդ մարդը արեց ամեն ինչ։ Հիմա աջակցում եմ, որովհետև ցանկանում եմ, որ իմ երկրիս վիճակը փոխվի, որ լավանա, որ մեր երկիրը չընկնի ուրիշի ձեռք, թուրքերի ձեռքը չընկնի։ Ուզում եմ, որ անպայման Քոչարյանի մեր երկիրը ոտի կանգնի, դուրս գա այս վիճակից, այս ծանր վիճակից դուրս գա, այ դրա համար եմ աջակցում։ Նույնիսկ գիշերները չեմ կարողանում քնել, վեր եմ կենում, նստում, մտածում եմ, արդյոք այս մարդը կընտրվի, թե ոչ։ Մեր ժողովուրդը խելքի կգա, թե չէ։